բան է հետաքրքրում, սիրելի 4-րդ երկինգերով դասարանցին է։ Գնահատանիշի և գնահատականի տարբերություն։ Այսինքն մենք խոսեցինք այդ մասին, բայց ուզում եմ մի հատ ընդհանուր գաղափարի կամ։ Ձեզ համար կարևոր է գնահատանիշը, որը ուսուցիչը ձեզ տրամադրում է ձեր ամսվա կամ օրվա համար, թե գնահատականը, այսպես ասած, խրախուսական խոսքով կամ չգիտեմ, դուք ինքներդ պետք է հասկանաք, դա գնահատականն է, գնահատականն է կարևոր, թե գնահատանիշն է կարևոր ձեզ համար։ Ինք կարծիքով, որ կարևոր գնահատանիշն է, որտեղ դասատուն է քեզ գնահատում, այն ոչ դեռ։ Այսինքն քեզ համար ուսուցիչը հեղինակություն է և քո կարծիքով ինքը անսխալական է։ Եթե գնահատանիշ է դնում, ուրեմն ինքը անսխալ է դնում, դու վստահում ես։ Իմ կարծիքով ուսուցիչի խրախուսանքը ավելի լավ է, քան ցանկացած գնահատանիշը, հա։ Որովհետև ուսուցիչը քեզ որ խրախուսում է, ինքը քո աշխատանքը կոնկրետ տեղում տեսնում է ու դրա համար ասում է ապրես լավ աշխատանքը, իսկ քեզ որ քո ասենք որակի մեջ կամ ինչ-որ համակարգչով մենով քեզ ինչ-որ թվա նշան է ուղարկում, օրինակի համար 9-ը, այդ բոլորն է կարանանը, բոլորն է կարանի մտնեն ու ուղարկեն ինչ-որ թվա նշան, իսկ խրախուսանքը ավելի լավ է։ Իմ համար գնահատանիշը նույն բանն է, որտեղ որ դու խոսքով ասում ես մի խրախուսանք, այդ նույն բանը կարող ես թվով ասել, ավելի կարևոր։ Բայց որն է ավելի հաճելի։ Իմ համար երկուսն էլ նույնն են։ Նույնն է։ Կարո՞ղ եմ մի հատ հարց տալ։ Դեմ խոսի։ Իմ կարծիքով գնահատականը գնահատանիշից ավելի կարևոր է, որտեղ գնահատանիշը ուսուցիչը ընդհանուր թիվ է քեզ գրում, օրինակ 1-ից 0-ից մինչև 10 ու քո աշխատանքը գնահատում ես, խրախուսելով ինքը պատմում է քո մասին, դու ինչ ձև ես քեզ պահել, ինչ ես արել, ոնց ես քեզ դասի պատմում ես։